տեղ է փառավոր, ծանր բեր է ամեն օր, արատ բերք է ու բարիք, նաև ավար խաղալիք։ Փորձանք է նահագին, և պտուղ է շատ հարգի, երազանքն է նամեկի, կերակուրը ամենքի։ Արևշատ Ավագյան, ում համար է։ Ինչ դարձա ես վերջապես, Սաղարթի միջից ինքն իրեն հարցնում է կարմրաթուր խնձորը։ Իմ բերքն ու բարիքը, շշնջում է ծառը, իմ բերը, մրմնջում է ճյուղը, իմ ավարը, փսփսում է քամին, իմ կերակուրը, ճղճղում է կաչաղակը։ Ինչ դարձա ես վերջապես, նորից է հարցնում կարմրաթուր խնձորը, տերևների միջից շուրջը նայելով։ Վերև ելած իմ երազը, ասում է հողը, իմ անմահական պտուղը, ավելացնում է երկինքը, իմ գլխին կախված փորձանքը, հոտերի միջից ձայն է տալիս մրջյունը, իմ կյանքն ու կացարանը, պատասխանում է որդը ներսից։